խոսում ենք կոնկրետ գործընթացի մասին, որի հիմքը դրված է իմը։ Շարունակությունը ո՞րն է լինելու։ Շարունակությունը էլ որ լինի։ Եվ ընտրել են ինչ իրավական հիմքով են կատարելու։ Շարունակությունը այն պիտի լինի, որ մենք պիտի վստահանանք, որ Ալիևը իր խոստումը, իր համաձայնությունը կկատարի, և մեր կատնեմ գրաված տարածքներից, Հայաստանի գրաված տարածքներից պիտի դուրս կգա, մենք էլ միուսանանք, հետո ճանապարհի համար մենք միջոց գտնենք որոշ հողամասեր տանք իրենց, հավասարության նույն շրջանում, որ այդ ճանապարհի շրջակա մի 50 մետր, 100 մետր։ Հա, դա լոկալ լուծում է, դա փոխհամաձայնությամբ հնարավորելու։ Այո, բայց խնդիրը շատ գլոբալ է, թե ամբողջ հայ-ադրբեջանական սահմանը ինչպես պետք է սահմանազատվի։ Խնդիրը մենակ Տաուշում չի, մենք հետո գնալու ենք։ Այո, հենց 91-ի սահմաններով եթե գծվի լուծվի, ապա նոր պետք է խնդրել հետո մարակրկիտ լոկալ տեղերի համար որոշում տալ, այսպես ինչպես փոխենք, որ հարմար լինի թե ձեզ, թե մեզ։ Որոշ տեղեր, օրինակ Ադրբեջանին հարմար կլինի, որ օգտվի հակական ճանապարհից։ Էիվազնուն, որ բանի մոտ Գորիսից դեպի հարավ գտնվող տյունը, միայն Հայաստանի կողմից ճանապարհ ունի, Ադրբեջանի կողմից ճանապարհը բան չի, ճանապարհը Հայաստանի կողմից է։ Նման մի բաներ տվան, որ պետք է երկու կողմը նստել ժամանակին, մարակրգիտ, կետ առ կետ նայեն, քննարկեն։ Այսինքն կան բաներ, որտեղ Ադրբեջանն էլ է շահագրգռված լինելու փոխհամաձայնությամբ։ Այո։ Հետո տեղեր կան, որ սահմանը ինքը ճանապարհն է։ Այդ ինչ պիտի մտածի, ինչպես պիտի մտածի։ Հա, դա շատ բարդ։ Ճանապարհի, օրինակ, հենց Շուռնուխ գյուղի փողոց, կենտրոնական փողոցի մեջտեղ սպիտակ գիծը, մի կողմը Հայաստանը, մի կողմը Ադրբեջանը։ Հա։ Այդ դրամաբանական չի։ Խորհրդարանի միության արած քարտեզները, արգծած քարտեզները, սահմանները ոչ մի դրամաբանական չունեն։ Դրամաբանական, եթե քաղաքական որոշումը կայացված է եւ մարդիկ եկել են այդ բանական հանգրվանին, որ պետք է անեն, այդ դրա երկնը կգտնեն ինչ-որ։ Բայց իշխում պիտի անեն։ Այստեղ ադրբեջանցի անգլավների խնդիրը, եթե առաջ է բերում արդեն ադրբեջանը։ Այդ կարևոր հանգամանքը, ես դա պետք է անպայման ձեզ հարցնեի, 91 թվականի հրճակագիրը կամ այդ իրավական փաստաթուղթը անկլավների նկատմամբ տալիս է լուծում։ Անկլավների մասին լուծում չի տալի, պարզապես քարտեզների ներսում, երկրի ներսում շրջանը նշված է որպես անկլավ 91-ի թվականի քարտեզներում։ Բայց դե արդեն հիմք է դա։ Դա հիմք, բավական հիմք չի, բավական է, որտեղ անկլավը ուրիշ երկրից քեզ տալու համար ոչ մի փաստաթուղթ գոյություն չունի։ Ոչ մի որոշում միջ երկու երկրների միջև ոչ մի որոշում գոյություն չունի, որ Հայաստանը համ որոշել է, որ տարածքը տա Ադրբեջանին։ Այդպեսի մենակ Հայաստանում չկա տարբեր տեղեր կան։ Ոչ մի տեղ, ոչ մի տեղ, ոչ մի անկլավի համար որոշում կեն այդ երկրների, պատկան երկրների որոշումները եւ բանը փաստաթղթեր գոյություն չունեն։ Ինչպես ասել եմ, ուրիշ անգամ էլ ասել եմ, դրա համար փաստաթղթ գոյություն չունենալու պատճառով երկու տարի առաջ Արևանի Ադրբեջանի արտգործ նախարարության խոսնակ ասեց, եթե Հայաստանը պնդում է, որ անկլավներն իրենն են, ապա Հայաստանը պետք է փաստաթուղթ ներկայացնի, որ դա դրանք իրենն են այդ տարածքները։ Միջտերը տարածքները Ադրբեջանի տարածքում չեն, Հայաստանի տարածքում են։ Եթե Հայաստանի տարածքի մեջ են, Արցախյանը առանձին խնդիր է, բայց դրանք ուրեմն Հայաստանի տարածքում են ադրբեջանական անկլավները։ Եթե դուք ասում եք ձերն է, մենք տվել ենք ձեզ Ադրբեջանին, Ադրբեջանը պետք է փաստաթուղթ ներկայացնի, որ մենք ինչպես ենք համաձայնում, տվել ենք իրեն։ Նույնն էլ Արցախյանը, Արցախյանի դեպքում որոշ փաստաթուղթեր գոյություն ունեն, որ Հայաստանինն էլ եւ այդ պատերազմի ժամանակ դրվեց Ադրբեջանին։ Այդ բաները գոյություն ունեն։ Դուք պետք է անկլավ Գետաշեն կամ պաշտպանությունները։ Այո, այդ բաները կան Գետաշենով, մեջտեղից գնաց, ոչինչ չմնաց։ Ոչ անկլավ, ոչ գյուղ, բան, ոչինչ, ոչինչ ժողովուրդ չմնաց այնտեղ։ Իսկ Արցախյանը տարածքը պատկանում է Հայաստանին։ Պարզապես շրջական որպես անկլավ է դրվել Ադրբեջանին, էքսկլավ, հայկական էքսկլավ Ադրբեջանի ներսում, որ նման դար ադրբեջանական անկլավ։ Դե հասկանալի է, հո Ադրբեջանը չի ասի, եկեք դուք ձեր անկլավին տեղ կանգնեք, չէ՞։ Պետք է էլի է այստեղ փոխհամաձայնությամբ։ Հիմա ասեմ ձեզ, Ադրբեջանը Արցախյանը գործածում է շատ լուրջ ձևով ամբողջ այդ տարածքի շրջանի գյուղերի կոմունիկացիայի ճանապարհների կենտրոնը Արցախյանն է։ Եթե ուզում են անկլավները մենք տան Իրան վերցնի, դա էլ պետք է տան վերադարձնի մեզ, դա իրավարարված խնդիր է առաջացնելու։ Բայց նաև մեզ համար է խնդիր առաջացնելու։
Եթե անկլավ օրինակ Արծվաշենի, այսինքն գալիս ենք այն տրամաբանությանը, որ անկլավներ փոխանակելը սխալ է, պետք է համաձայնեցնել։ Ընդ որում փոխանակելը սխալ չի, փոխանակելը այսինքն երկու տեսակ փոխանակել կա։ Մեկ այն, որ քո տարածքինը քոնը մնա քեզ, իմ տարածքում եղածը իմը։ Իմ ասածը դա է, ընդ որում մենք ավելի շատ տարածք ունենք Ադրբեջանում, քան Ադրբեջանը։ Շատ համարյա նույնն են։ 44, 45, 40 կիլոմետր են, 3 անկլավ ադրբեջանական և մի հատ Արծվաշենը, նույն տարածքն են, բայց խնդիրն էսպես է առաջանում, եթե Ադրբեջանը անկլավ ուզի վերցնել, մենք ուզենք անկլավ հանձնել Ադրբեջանին, վաղ Ադրբեջանը ասելու է, ես Միջանսկ եմ ուզում անկլավից դեպի իմ երկիրը միացնող, քանի որ իր քաղաքացին անկլավում բնակվող, ոչ մի ուրիշ ճանապարհ չունի Հայաստանի մեջով անցնելու միայն գնալու Ադրբեջան։ Ինչպես Հայաստանին իրավունք չունի ոտ կողի ադրբեջանական հող։ Դա անհավանական սցենարներն են։ Դա ապագա սցենարներն են ու կարող են տեղի ունենալ, բայց պետք է աշխատենք դեռ չհասնել։ Քանի որ եթե օրինակի համար Արծվաշենը եւ Էսկիպարը անկլավ որ Ոսկեպար գյուղի մյուս կողմում նա մեկ կողմը Ադրբեջանի սահմանն է, գյուղը մյուս կողմում անկլավն է։ Եթե անկլավը տրվի Ադրբեջանից, Ադրբեջանի մայրու իր Միջանսկն էլ Ոսկեպարի վրա է վանցնի, Ոսկեպարը ընդհանրապես կկորի աշխարհից երեսից, որտեղ անկլավ եթե Միսյունիքի եւ եթե Միջանսկ եթե 5 կիլոմետր լայնություն պետք ունենա, եթե նույնիսկ 2 կիլոմետր լայնություն ունենա, ամբողջ Ոսկեպարը մեջտեղից կտանի։ Հետո կարևորն այն է, որ մեր Իջևանից դեպի Թբիլիսի գնացող մայրուղին է տեղով անցնում, դա էլ կփակվի, մեզ գազատարն էլ Ռուսաստանից մեզ գազը բերում, այդ տեղով անցնում, նա էլ Ադրբեջանի վերահսկողության տակ է։ Դուք ընթերցեցիք հայտարարության այն հատվածը, որը դա բացառում է, թե կասկածում եք։ Չէ, ես կասկածում եմ, սա արդեն անկլավը տալուց հետո պետք է մեծ ձևով ճանապարհ ունենան, որ իրանց երկիրը կապ ստեղծեն, նրա համար է, որ անկլավներ ընդհանրապես, քանի որ ոչ մի հիմք չի, առանց հիմքի են տրվել իրենց, 36 թվականին է առաջին անկլավը տրվել Ադրբեջանին, իսկ վերջինը 39 թվականին։ Մինչդեռ այդ անկլավ գոյություն չի ունեցել։ Հետո Ադրբեջանն ասում է, ես հաջորդն եմ 1918-ից 20 թվականի Ադրբեջանի, խորհրդային Ադրբեջանի չեմ ճանաչում։ Եթե խորհրդային Ադրբեջանի չես ճանաչում, ամբողջ այդ անկլավը դա արդեն գոյություն չունի, հիմա գոյություն ունի 91 թվականի քարտը։ 91 թվականին, բայց 91 հիմքը 91 թվականի քարտը։ Բայց իրեն սահմանադրության հակասում է ուրեմն դա։ Ահա։ Որտեղ իրեն սահմանադրության մեջ է դրված։ Հետո Ալիևն ասում է, դուք պիտի ձեր սահմանադրությունը փոխեք։ Քաղաքական խոսույթում կա 2.5 գյուղ եւ 4 գյուղ արտահայտությունները, հիմա որն է այստեղ իրական պատկերը։ Իրականության մեջ 4 հատ գյուղ է, 4 գյուղից Բաղանիս այրումը, մեկ մասը Հայաստանի մեջ է, մեկ մասը Ադրբեջանի մեջ է, նրա համար կես է դառնում, իսկ այն երրորդը, որ Քզիլ Հաջիլին է կարծեմ, հա, Քզիլ Հաջիլին է, նա արդեն Ադրբեջանի տարածքում համարյա, Հայաստան նրա կողքն է, նրա համար էլ երկուսը կեսի մեջ, այդպես արդեն Ադրբեջանի տարածքում են հաշվում։ Մեր սահմանը շատ նրա մոտ է, կարող է գյուղացի դատարկեր են, թողել են, գնացել են, բայց դա չի նշանակում, որ մենք գրավել ենք այդ գյուղը, բայց այդ գյուղն էլ, եթե մենք հետ քաշենք, նրանք կարող են, եթե ուզում են գան, այնտեղ վերադառնան, ապրեն, բայց ինչպես ասում եմ, 2.5 ակտիվ գյուղեր են, այդ գյուղերից ոչ մեկի մեջ էլ բնակիչ չկա, ոչ մեկի մեջ էլ կանգուն շերտ չկա, Ալիևին բոլորովին Ալիևին դրանք պետք չեն, Ալիևին պետք ունի սահմանը գծի, որպեսզի մեր պաշտպանողական դիրքերը, որ կառուցել ենք սահմանին շատ մոտ, որոնք շատ նպաստավոր են, այս պահին շատ նպաստավոր են մեր համար, ինքը դրանք չզոհացնի։ Հիմա ավարտում ենք այս հատվածը, որ սահմանազատել են եւ ավարտել են, ասում են այսքան կիլոմետր, այսքան սյուներ տեղադրված է, հիմա շարունակությունը պետք է լինի դրանից ամիջապես հետո գնալ, թե կարող են գնալ Մեղրի կամ Սյունիքի ինչ որ հատվածում որոշեն հիմա էլ այնտեղ առանձինանալ։ Օրենքով բացի ընդհանրապես սահմանագրությունը։ Ես էստեղ մասնագիտական մոտեցումն եմ։ Մասնագիտական, երբ որ մեկ կետից սկսում ես, պետք է դեղից կետից շարունակես, թե կտոր կտոր անել ու միտք չի տալու, այն մեջտեղում սահման չի լինելու, ի՞նչ է կանելու։ Ահա։ Ուրեմն մեկ ծայրից որ սկսեցիր, պետք է դեղից շարունակես գնաս մինչև վերջը։